Ել Արտյոմ Մանկությունյանի հետ հանդիպել եք և ինչ տրամադրվածություն ունի նա, քանի որ վերջին անգամ ևս գրավի միջնորդությունը մերժվեց։ Գիտեք, ես հանդիպելու հնարավորություն չունեմ նա Մանկությունյանի հետ, զրուցելու ևս իր հետ հանդիպելու իրավունքներ պաստաբանները և ընտանիքի անդամները, բայց տրամադրվածությունը և տրամադրությունը շատ լավ է, այսինքն իր պլաներում ոչինչի փոխվել և շարունակում է զբաղվել քաղաքականությամբ, նույնիսկ լինելով մանկախոսում։ Քանի որ նշեցիք ընտանիքի անդամները հնարավորություն ունեն հանդիպելու նրան, բայց գիտենք, որ Սեթրակ Քոչարյանը հնարավորություն չունի, ի՞նչն է պատճառը։ Քրեական գործ է հարուցված Սեթրակ Քոչարյանի հետ կապված, որի պատճառով իրեն դուք չեն տալիս հանդիպել, սա է հարցը։ Այսպես ասեմ էլի, այսինքն հոգեբանական ճնշման տեսանկյունից կարող ենք երկար քննարկել, թե ինչու չեն թողնում, որպես հավաք որդին հանդիպի, բայց փաստացի պատճառը այն է, որ հարուցված է քրեական գործ, որի պատճառով էլ հանդիպման հնարավորություն չկա։ Նաև ստորագրի հավաքի հետ կապված խոսակցություններ կան, որ դրանք կեղծ ստորագրություններ են, նաև դրա մասը խոսեք և նաև նշեք, թե որքան ստորագրություն է հավաքվել։ Կեղծի հետ կապված ոչինչ չեմ կարող ասել, որովհետև այդ կենթանի մարդիկ են, որոնք ստորագրում են, ընդ որում, չգիտեմ, նկատել եք թե չէ, բայց տեսախցիկները միացված են և այդ պայմաններում են մարդիկ ստորագրում, այ թե կողները կեղծ են համարվում, ինչ ասեմ, չգիտեմ, այդ դեպքում իրական ժողովուրդը որտեղ է, այդ տեսանկյունից ուրիշ բան ավելացնելություն է։ Դատավարությունը բավականին երկարացկվում է և այսպես տեսակետներ կան, որ մարդը մեկի գործի բացահայտումը, հա, դատավարությունը կերկարացկվի, մինչև իշխանապողություն չլինի, այդ ինչ կարծիք է դրա վերաբերյալ։ Գիտեք, զուտ տեխնիկապես, եթե 800-ից ավել կաների կանչեն և հարցակննեն դատարանում, և այս տեմպով նիստերը նշանակվեն, ապա այս դատաքննությունը կարող է տևել տարիներ։ Բնական է, մենք չենք համակերպվել նրա հետ, որ դատավարության ընթացքում նախագահ Քոչարյանը պետք է լինի ապօրինի կանանքի տակ և պայքարելու ենք նրա դեմ։ Ինչ վերաբերում է տևողության և իշխանապողության, այստեղ մեկ այլ կապ կա, այս ամեն ինչի միջև, քանի որ գործը իրական ոչ մի իրավական հիմք չունի, այս գործը պահում են, այսպես ասենք, սվիններով, իշխանությունը դա պահում է այնքան, քանի դեռ իշխանություն ունի, գործնի իր իշխանությունը, բնական է այս գործը մեկ ժամ հետո ավարտվելու է և կարճվելու է, և այն բոլոր մարդիկ, ովքեր զբաղվել են այդ գործի սարքմամբ, պատասխանատվություն են դնել։ Ովքեր են ըստ ձեզ նրանք։ Չգիտեմ, ես հիմա չեմ կարող ասել, ասենք տարբեր, սկսած նրանցից, ովքեր գործը կարել են, վերջացած նրանցից, ովքեր կազմակերպել են այդ քաղաքական հետապնդումը։ Նկատնյակ նոր իշխանության։ Դե իհարկե, կներեք, ուղղակի վերջած ավելի ես եմ պետք ադրսնավ։ Մեկ հարց էլի, վերջին հարցը խնդրում եմ, համացանցում քննարկվում, քննադատվում, վարկաբեկում է հա Քոչարյանների ընտանիքային պատասխան որն է լինելու։ Պատասխանը ճշմարտությունն է, ցանկացած վարկաբեկման պատասխանը ճշմարտությունն է, այսինքն արդեն բազմաթիվ առասպելներ են կանդվել կապված օրինակ ֆանտաստիկ, ինչ-որ աներևակայելի ունեցվածքի հետ, արյուն թափելու հետ, հոկտեմբերի 27-ի հետ, վստահ եմ բոլոր ստերը և կեղծիկները հաղթահարվելու են ճշմարտության միջոցով։